Այսօր մեր եթերում կզրուցենք ենք Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ ենք մեր հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, ինչ պատմամշակութային արժեքներ թողեցինք Ադրբեջանի կողմից օկուպացված Շուշի քաղաքում, որոնք որ պատմական նշանակություն ունեին մանավանդ հայերիս համար, և ինչպես կարող է Ադրբեջանը խեղաթյուրել պատմությունը։ Ну, ասեմ ձեզ, որ հարցադրումը այնպիսին է, որ ես պիտի փորձեմ սկսել սկզբից։ Խեղաթյուրման առաջի փորձերը Թուրքիայի կողմից եղել է սկսած 1835 թվականից, երբ մենք գիտենք պատմությանը հայտնի առաջին հայ թաթարական կամ թուրքական ընդհարումը, որ եղել է Շուշիմ։ Ասեմ ձեզ, որ թուրք տարը Շուշիմ հայտնվել է 1805 թվականին, մինչ այդ ընդեղ թուրք չի եղել, ընդեղ եղել են զուտ պարսկական ծագում ունեցող ցեղախմբեր։ Շուշիում ապրել են մեզ հետ համատեղ պարսիկները մինչև 1835 թվականը։ 1835 թվականին եղավ առաջին ընդհարումը հայ-թուրքական, և այս հայ-թուրքական ընդհարումը երկու տարի կողմից ներսի տարի մշակույթը յուրացնելու առաջին փորձն է։ Մենք հայերս պիտի մի բան մեր ականջներին օղանենք. թուրքը նվաճող ազգ է, ինչքան է մենք փորձենք իրենց ասել, բա գիտեք, սա քաղաքակրթական չէ, սա այսպես, սա այնպես, սա մի հատ նվաճող ազգ է, որը որտեղ ոտք է դնում, ասում է սա իմն է։ Եվ տեսեք, 1920 թվականի մարտի 23-ին իրականացվում է Շուշի հայերի ցեղասպանություն, 7,500-ից 8,000 հայ կոտորում է, մոտորապես 2,500 հայ բռնի մահմեդականացվում է, բայց կատարում է ամենացավալին, ավերվում է հայ մշակի կողմից 200 տարուց ավելի ստեղծված եվրոպա-ասիական մշակութային խառնուրդ հանդիսացող Շուշի քաղաք, որտեղ հազարավոր մշակութային կոթողներ են եղել, և խորհրդային տարիներին, այդ տարիներին փաստացի մեզ մատուցել են, որ Շուշին ունեցել է, գիտեք, 5 հատ եկեղեցի, 2 մզգիտ, այդպես են մատուցել։ Եվ որ ասում ենք, ինչ ենք թողել այս օկուպացիայից հետո, ձեզ ասեմ, որ մենք այնտեղ թողեցինք ոչ թե 5 եկեղեցիներ, ես կարա մատների վրա թվարկելով ձեզ ասեմ, որ Շուշին ունեցել է 18 եկեղեցի իր 18 հայկական թաղամասերով։ Այդ եկեղեցիների մեջ եղել են գոհարներ, որոնք ավերվել են դեռևս 20 թվականին, ասենք Ագուլեցոտ Սուրբ Աստվածածին եկեղեցին, սա մի հատ հրաշք է եղել, ավերվեց, չկա։ Մեղրեցուց եկեղեցին քանդել են, Կուսանաց վանքը քանդել են, չկա։ Քամու աղացի վանքը քանդել են, Սուրբ Եղիշե Առաքյալի եկեղեցին քանդել են, մոտ 7 հատ եկեղեցի տարբեր թաղամասերում կրում էր Սուրբ Աստվածածին անունը, և դրանցից մեկը վեր է ածվել մզգիթի, վերին մզգիթը, որ այսօր որպես մզգիթ վերանորոգվել է, դժբախտաբար հայերի միջոցով է վերանորոգվել։ Ինչու եմ ասում դժբախտաբար, որտեղ մարդիկ չեն հասկացել իրենք ինչ են արել։ Երբ որ դու օտար տարի սրբատեղի ես վերականում, դու մոռանում ես նրա աուրային հզորությունը, դու մոռանում ես, թե նա ինչ կարող է անել էներգետիկ, հոգևոր հզորությունը իր մեջ պարունակում ցանկացած սրբատեղի, և զուր չէ, որ ադրբեջանցիք դրած սաղավերում է մեր հայկականը։ Մենք ասում, այսինչ վայրենություն է, այսինչ, չէ, իրենք գիտեն ինչ են անում, իրենք ավերում են մեր հոգևոր
էներգետիկ այն աղբյուրը, որը հզորությամբ դեպի իրեն է քաշելու, էլի դեպի հայերին նորից պիտի քաշի դեպի իրեն։ Եվ ուղղակի նրանք ավերում են դա, որպեսզի հայը չվերադառնա։ Եթե եկեղեցին չկա, եթե ասենք թեմական դպրոցի նման հզոր դպրոցի շենքը չկա, ռեալականը ավերված վիճակում մնաց։ Ցարական ժամանակաշրջանում եղել է 10-ից ավելի դպրոցներ, խորհրդային շրջանում էլի 10 դպրոց եղել, մեծ մասը դրանք եղել են ավելի շատ գիշերոթիկ դպրոցներ, որոնք մեծ մասը ադրբեջանական էր, սա ադրբեջանցիների կողմից Շուշիի վերաբնակեցման դասական էլի դաս է մեզ համար։ Իրենք գիշերոթիկ դպրոցներում տարբեր շրջաներից բերել են որբ երեխաների, սովորացել են, ու այնպես են սովորացրել, որ այդ երեխաները մնացել են Շուշիում։ Պատկերացնում եք նրանց հայրենասիրության աստիճանը, քաղաքի նկատմամբ իրենց սիրո այդ վերաբերմունքը ձևավորել են։ Եվ այսօր մենք, երբ որ խոսում ենք, ինչ ենք թողել այնտեղ, միայն 18 աղբյուր ռեզերվուարներ, որոնք կառուցել է Թադևոս Թամինյանց։ Սուր ադրբեջանցիկ դրած աղբյուրներից մեկի վրայի այդ արձանագրությունը խաչի ջնջում են, ու ասում են, բա գիտեք, հայերը իրենց ժամանակին աղավաղել են այս աղբյուրը, մենք փաստորեն վերականգնում ենք։ Բա այդ աղբյուրի վրա գրությունը, որ գրված էր ադրբեջանցիների կողմից, ինչ էր խոսում դա, երբ որ հենց նույն ադրբեջանցի պատմաբանը իր Շուշա գրքում իր ձեռքով գրել է, որ այս 18 աղբյուրները կառուցել է Թադևոս Թամինյանց, ընդամենը 2 աղբյուր կառուցել է Նաթավան Ուցմիևը, մեկը Ելիզավետպոլի դարպասի մոտ, մյուսը Ղազանչեցոց եկեղեցուց վերև, կլոր, սենց տեսքով աղբյուրը եղել շատ գեղեցիկ, մինչև 1960 թվականը եղել այդ աղբյուրը, ժողովրդը երբեմն նույնիսկ ասում էին Սեյրանի աղբյուրը, այդ աղբյուրին կառուցողի անունով, այսինքն կառուցող վարպետի, հասկանալի է, ֆինանսական միջոցները տրամադրել են Նաթավան Ուցմիևը։ Բայց 20 թվականից հետո, երբ որ ինչ-որ մի ժամանակ Ավետիք Իսահակյանը իր տիկնոջ հետ այցելել է Շուշի, ինքը այդ ջրի, այդ աղբյուրի ջուր է խմել, եւ ժողովուրդը ասել է Իսահակյանի աղբյուր, ու թուրքը դրա քանդել է, ոնց Իսահակյանի աղբյուր, հասկանում եք, եւ ասենք, երբ որ հետո ասենք իրենց մասնագետների հետ բանավեճերի մեջ էինք մտնում, ես ասենք հարցել եմ, ասում, հալով հասկացանք, հայկական ավերեցիք հասկացանք, ուզում եք ջնջել հայկական ամեն ինչը, դա ձեր ձեռագիրն է, մենք դա գիտենք, բա ինչը ձեռնել եք ավերել, եթե դա ձեռն է, չու դուք ասում եք, Նաթավանը դա ադրբեջանական պոետեսա է, բա Նաթավանի կառուցած աղբյուրը խիղ քանդում է, թե ադրբեջանական պոետեսա է, հարցածակում, ասինքն, ես վերջերս մի հատ ցուցահանդես մեր Ստեփանակերտի մշակույթի տանը կազմակերպեցի, մեծ աջակցություն է ցուցաբերել այդ հարցում կրթության մշակույթի նախարարը, եւ ասեմ ձեզ, այնտեղ 2 շինություններ ես, մեկը պալատ է, մյուսը այդ աղբյուրն է, դրել էի խանի աղջկա պալատ, խանի աղջկա աղբյուր, մոտեցավ իմ լավագույն ընկերներից մեկ, ասում, ինչի ես գրել խանի աղջկա, ասեմ, այ գրել եմ, որ դու հարցնես, եթե դու հարցնում ես, մյուս այցելն էլ չէ գալու հարցնի, ասի, բա ինչի ես գրել խանի աղջկա, այն ժամանակ դու սկսում ես պատմել այդ շենքի պատմությունը, սա նույնց եմ ասում, սա էլի մեր թանգարանում կազմակերպված ցադրության մեթոդոլոգիաներից մեկն է, երբ որ դու ներկայացնում ես հուշարձանը, վերնայագիր այնպես է գրված, որ մարդու մոտ հարց առաջանում, ինքը ստիպված քեզ հարց է տալիս, սա ինչի է այդպես, եւ դու սկսում ես բացատրել,
Երբ որ դու բացատրում ես, ինքը ասում է. Յո, բա մեզ ասել են, որ այդ խանի աղջիկը ադրբեջանուհի է. Ասել ասում, ոնց է ադրբեջանուհի. Ադրբեջանեն ինչ ասել է, Հուրշիդ. Անունը այդպես է, չես սկսում. Հուրշիդ բանուն աթևան. Հլա մի հատ ինձ բացատրեք ադրբեջանեն դա ինչ ասել է. Ոչ մի բան. Չունենի ենք բացատրություն, ասում է, դենա թավանը ադրբեջանցի է. Իսկ Հուրշիդ բանուն նշանակում է արևի սկավառակ, պարսկերը։ Եվ լավ, եթե ադրբեջանական պոետեսա է, ինչու է պարսկական մշակութային խմբակ ստեղծում։ Եվ իր շուրջը հավաքում է պարսիկ գործիչների։ Իսկ պարսկական մշակույթ է, չէ՞ պրոպագանդում այդ աղջիկը։ Իսկ մենք Շուշին ասում ենք, որ այս քաղաքի առանձնահատկությունը կանում են անում, որ այս քաղաքին մշակութային գեղեցկություն են տվել երկու ազգ՝ հայն ու պարսիկը։ Թուրքը մենակ մտել ավերել ու յուրացրել է։ Այ ինչպես հիմա է անում։ Հիմա իր գործը հեշտ է, այն ժամանակ ինքը նաև պարսիկների հետ է հաշվի արդարտեսել։ 20 թվականին ոչ միայն հայերին են կոտորել, այլ նաև կոտորել են պարսիկներին։ Եվ այստեղ ինքը ինչ անում, տեսեք, ինքը մի անգամից վերցնում է, ասում է, այս մսկիթը թուրքական է վերջ։ Ինքը ուժնեցնում իրավունքը, այս համակարգով է ինքը աշխատում։ Եվ այս համակարգով աշխատողի հետ մենք ինչ միջոց ենք կիրառում։ Ուժի դեմ միայն ուժ, այս պիտի լինի։ Պարոն Հարությունյան, պատմության թանգարանից ինչ կարողացաք փրկել, կար արդյոք էվակուացիա եւ ինչու թանգարանից դուրս չբերվեցին այդքան կարևոր նշանակություն ունեցող առարկաները։ Տեսեք, ուրեմն հարցը էմոցիոնալ է, իմ մոտ էլ էմոցիաներ առաջացնում, ինչու, որտեվ առաջին հարցից թվում է, թե հա ինչ այլի թուրքը գալիս է, դու թանգարանը վերցնում փախցնում ես, այդպես չի, մենք պետության հետ գործ ունենք։ Պատերազմը գնում է, և եթե պետականորեն քայլեր չի արվում, դու ինքնույն չես կարող ոչ մի բան անես։ Մի քանի անգամ ինքնույն մենք սովորական միջոցառում անելու համար նկատողություն ենք ստացել, ինքնույնություն ցուցաբերելու համար։ Պետականորեն պետք է որոշում ընդունի էվակուացիայի մասին։ Շուշի էվակուացիայի մասին որոշում չի եղել։ Շուշի քաղաքի մասին թուրք եղել է հադրուտ, իսկ Շուշին դրերս գտնվել է թիկունքում։ Եթե էվակուացիայի մասին որոշում չի եղել, դա նշանակում է, որ ոչ ոք չի մտածել, որ կարող է Շուշին ընդունի թշնամու ձեռք։ Երբ որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը եկեղեցու անմիջապես մուտքում կանած, ինքը ասում է, որ թշնամին 5 կիլոմետր է հեռու Շուշիից։ Այդ 5 կիլոմետր հեռուն և հրաման չկա էվակուացիայի մասին, նշանակում էր կար թշնամուն վճռական դիմադրություն ցույց տալու խնդիր։ Այս առումով մենակ այս առումով պետք է հարցին մոտիկանալ և ասել, ինչու չի դուրս բերվել թանգարանի առարկաները, չնայած մենք պատրաստել էինք դրանք անելու համար, պատրաստ էինք դա անելու համար, ասենք եղել է քննարկումներ, որտեղ պետք է տարվին այդ առարկաները, ասենք մոտեցում է եղել, որ Իջեցվի Ստեփանակերտ, հա, ես ասենք իմ մոտեցում եղել է անմիջապես տեղափոխել Երևան, սա մոտեցումների տարբերություն, բայց սա ընդամենը եղել են հեռախոսային զրույցներ, պաշտոնական որևէ գրություն չի եղել, ասենք թանգարանի էվակուացիա կազմակերպելու համար։ Հետո դուք պատկերացրեք, Շուշի քաղաքից էվակուացված են կանայք և երեխաներ, իմ աշխատողների մեծ մասը կանայք, փաստորեն թանգարանի աշխատողներից մնացել ենք ես և պահակ։ Հիմա դուք պատկերացնում եք, ես հանկարծ վերցնում եմ ինքնուրույն, ինչ-որ մեքենա եմ բռնում, ենթադրենք, ու առարկաները լսնում եմ, ասում եմ, դե տանում եմ Երևան, հա, մի պահ պատկերացնենք սենց մի հատ պատմություն, տանում ենք և Լիսագորի ճամփուն խփում են այդ մեքենային, ու ի՞նչ է կատարում,
սկսում է դատական process, իսկ ձեզով ասել ինքնուրույն դուք ստացել եք նման հրաման, չէ, հասկանում եք, այսինքն մեր պարտությունների գլխավոր մեղքերից մեկն էլ այդ դա է, մարդկանց չեն թողել ինքնուրույն գործել, մարդիկ զուրկ են եղել ինքնուրույն գործելու հնարավորությունից, որտեղ ինքնուրույն գործնեությունը, ինչպես ասում են, ամեն մի բարի գործ անպայման ստանում է իր պատիժը, դրա համար թանգարանի փաստորեն առարկաները մնացել են, միակ հույսն է, որ ես լսել եմ ադրբեջանական քարոշչա մեքենայի ծավալած այդ գործնեությունը, որ հիմա իրենք անում են, փաստորեն այսօր նախ թանգարանի շենքն են կոնկրետ վերականգնում, սա նշանակում է, որ ադրբեջանական պրոպագանդան ավելի լավ է հասկացել մեր թանգարանի աշխատանքը, քան մերոնք, զուր չէ, իրենք առաջի գործը սկսում են թանգարանից, վերանորոգման գործը սկսում են թանգարանից, ծրագիրը հետևյալն է, թանգարանը պիտի կոչվի գեներալ Մեհմանդարովի տուն թանգարան, այսինքն իրենք Շուշի ողջ պատմությունից ջնջում են նախ եղած բոլոր ինֆորմացիաները, չէ, չեն ասելու, որ այս տունը եղել է փոխգնդապետ Եսայի Ղարամյանցի տունը, որը 1918 թվականին զավթել է Մեհմանդարով, այսինքն երկու տարի այս մարդը եղել է այդ տանտերը, դրա ամբողջ թաղամասում ու սավաթականները զավթել են, հասկանալի է, ինչքան հայկա գնդակահարել է, կոտորել, այս երկու տարին իրենց համար հիմք է, որպեսզի իրենք թանգարանը կոչեն Մեհմանդարովի տուն թանգարան, մի կողմ են դնում, որ 1921, 1971 թվականներին այս տանը եղել է ծննդատուն, ես էլ են մի կողմ թողնում, մի կողմ են թողնում, որ 72-92 թվականների առանքում այստեղ եղել է արևելյան գորգերի թանգարան, էլի մի կողմ է թողնում, ասենք չնայած իրենց օպերատորը նկարահանելուց, ինքը ասում է, շենքը ցույց է տալիս, շենքին արկը կպած տանիքին, և ինքը ափսոսանքով հայտնում է, որ պատահական է ինչ-որ արկ կպել թանգարանի շենքին, և ստիպված է լինում խոստովանել, ասում է, բայց այստեղ հայերը պահում էին Շուշի պատմաերկրագիտական թանգարան, ու ցույց է տալիս ցուցանակը, որ մեր կողմից կախված էր, սա շատ կարևոր հանգամանք է, որ գիտեք ոնց է, ամեն անգամ, ասենք Շուշին ձեռքից ձեռք անցնելուց նույնը պիտի կրկնվի, հա, ես չեմ բացառում, որ վաղը մենք մտնում ենք Շուշի և ինչ ենք անում, վերցրում սա անոյց ավերում ենք, այսպես չի, մշակութային բաներում պետք է ինչ-որ, ասենք մշակութային առարկաների մասին է խոսքը, դրանք ունեն ընդհանական որոշակի նմանություններ, չի կարելի դրանք վերցնել և ոչնչացնել, որտեղ դա ընդհանուր վերցնում ես Շուշի պատմությունը ջնջում, ընդհանապես, եթե դրանք դու ոչնչացնում ես, հետո այսօր հոգսանդի ուչ, թանգարանը 1000 անգամ վիդյո նկարահանվել է, թանգարանը մենք 1000 անգամ լուսանկարել ենք, բոլոր էքսպոնատներին լուսանկարներ ունենք, այնպես չէ, որ ասենք դու կարաս վերցնես թանգարանի ծառի տակ գտնվող խաչքարը շպրտես, ասես, բա գիտեք, ստեսքի խաչքար չի էլ եղել, հազարավոր այցելուներ արտասահմանից նկարել են, նկարվել են այդ խաչքարի մոտ, հասկանալի է, չէ, ասինքն աշխատանքը այսօր պետական մասշտաբով սա պիտի լինի, որ պետությունը միջազգային հանրությունից պահանջի, որ չգիտենք դուք Շուշիում ինչ եք անում, բայց մշակութային ընդհանրությանը մի կպեք, այն առարկաները, որոնք որ եղել է, գոնե խելք ունեցեք օգտագործել, մի ոչնչացրեք, ինձ համար ցավալի է դա, որովհետև ես նորից եմ ասում, դրանք հատիկ առ հատիկ ես հավաքել բերել եմ թանգարան, հատիկ առ հատիկ, առանց պետական որևէ աջակցության, պետությունը միայն աշխատավարձ ամեզ դու էլ, դրա համար, երբ որ ինչ-որ մեկ ասում է, բա թանգարանի ցուցանմուշները ես
Զարմացած նայում եմ մարդու աչքերին, ով է այդ հարցնող։ Բայց դու ի՞նչ ներդրում ունես այդ առարկաների մեջ, հլա մի հատ լկտիաբար նման հարց ասենք, ուղում այն դոսում, բա դու չես մտածում, որ կարելի էր հանել։ Չէ մտածում։ Որտեւ ես մտածել եմ, որ մենք պետք է պաշտպանենք Շուշին։ Ես մտածել եմ, որ Շուշին ամենաքիչը 50 օր կարող է դիմադրել։ Ամենաքիչ։ Ինչպես սա լրիվ ուրիշ մակարդակի հարցերը, որը կապ չունի մշակութային բնագավառի հետ։ Այսինքն խնդիրը տեղափոխում է ռազմական բնագավառ։ Ինչու է Շուշիի նման անառիկ ամրոցը հանձնվել։ Պարզապես նվիրվել է, ոչ թե հանձնվել, նվիրվել է թշնամուն։ Եզրափակելով այսօրվա հաղորդումը, ուզում եմ խոսենք Շուշիի Ղազանչեցոց կամ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու վերանորոգման աշխատանքներից, որը Ադրբեջանն է իրականացնում, արդյոք կա կրոնական տեսանկյունից անթույլատրելի քայլեր սրանում, և ինչպես կարող ենք մենք խանգարել այն կեղծ պրոպագանդային, որը Ադրբեջանն է իրականացնում։ Նախ ասեմ, որ մենք ադրբեջանցին չենք կարող խանգարել։ Իրենք, եթե մի բան որդեգրում են, իրենք դա իրականացնում են և չեն նայում, թե ինչ պիտի ասի համաշխարհային հանրությունը։ Տվյալ դեպքում իրենք խնդիր ունեն Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին, որին ժողովուրդը նաև անվանում է Ղազանչեցոց եկեղեցին, բայց իրականում ինքը Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին է, ներկայացնել որպես ալբանական մշակույթ։ Հիմա այստեղ զուտ եթե խոսքը գնա պատմաբանական վեճի մասին, ապա տարօրինակ է իհարկե նման անվանում տալը, որտեղ ալբանացին քուրից այս կողմ չի անցում։ Ալբանիան քուրի այն կողմն է։ Ես չեմ հլա ուզում անդրադառնալ, ովքեր են այդ ալբանացի կոչվածները և ինչ կապ ունեն ադրբեջանի թուրքերը այդ ալբանացիների հետ։ Եթե իրենք կապ ունեն, ապա պետք է պարզել, թե որպես ալբանացի սա նշանակում է ալբանական էքսպանսիա, ադրբեջանական զավթիչների աջակցությամբ։ Սա պատմական քաղաքական գնահատականներ պետք է դրան տրվի։ Ցավոք սրտի ասեմ, որ ամենափրկիչ եկեղեցու առաջին աղավաղումները հենց մենք ենք թույլ տվել։ Երբ որ տանիքի վերականգնման ժամանակ 1 մետր տարբերությամբ տանիքը եկարաձգել ենք և Ղազանչեցոցի թե զանգակատան, թե տանիքի վրա դրվել են ոչ թե քրիստոնեական խաչեր, այլ դրվել են սուր և վահան խաչի տեսքով։ Սա իհարկե եղել է ստեղծագործական ապուշություն, որտեղ սա հավատքի սրբավայր է, սա նաև նշանակում է, որ մարդիկ չեն գիտակցել սրբավայրի դերակատարումը։ Ինքը խաչը, երբ որ դու տեղադրում ես ճիշտ, ինքը ունենում է հզոր ազդեցության ուժ։ Այն, որ այդ խաչը չկարողացավ պաշտպանել իրեն հասցված հրթիռային հարվածը, արդեն վկայեց, որ վրա այդ եկեղեցու վրա կանեցված երկու խաչերը եղել է մեր կողմից աղավաղում, չի կարել։ Ասինքն սա հենց ադրբեջանական պրոպագանդան այսօր ասում է, ինքը ասում է, որ գիտեք ինչ, մենք ինչ ենք անում, հայերի կողմից աղավաղվածը վերացնում ենք և դնում ենք այն, ինչ որ պետք է լինի։ Ասինքն իրենք հին լուսանկարներն են ցույց տալիս, ըստ որի իբր թե ձեր պետք է վերականգնեն։ Կամ ասենք ցույց են տալիս 1960-ականների լուսանկար, երբ որ գմբեթի վրա չկա այդ տանիքը, և ասում են, մենք պարզապես վերևի մասը այդ ձև կվերականգնենք, հետ ձև կթողենք, իբրև ալբանական մշակույթ։ Ասեմ ձեզ, որ նախ եթե խաչերը տեղադրվում են, պետք է նորից պատմականորեն ինչպես եղել է այդ խաչերը վերականգնվել։ Իսկ այդ խաչերը եղել են Բղնձի
ուրեմն հետ նիկելի խառնման արդյունք։ Ասել է, թե մինչև 1988 թվականը Զանգակատան տանիքի վրա կանեցված խաչը եղել է ոսկեգույն։ Այդ ոսկեգույնը ստանում են պղնձի հետ նիկելի խառնուտ։ Եվ դրանք եղել է մոտորապես 3 մետր բարձրությամբ։ Այսինքն երկու դեպքերում էլ պետք է դրանք այդ ձև վերականգնեն, եթե վերականգնեն։ Եթե մենք մտահոգվում ենք, որ ադրբեջանական կողմը կարող է պատերի վրայի արձանագրությունները ջինջել, այդ դեպքում մենք ունենք 1992 թվականին Մակար Բարխուդարյանի Արցախ գիրքը, որտեղ բոլոր արձանագրությունները հստակորեն են ագրված։ Նույնիսկ եթե մի քիչ լավ աշխատենք, կոորդինատներն էլ է փաստորեն կարելի գտնել, թե որ կոորդինատում ինչ է գրված։ Ինչ պիտի փոխեն, որ հետագայում, ասենք, հնարավոր չլինի նորից վերափոխել։ Ես ձեզ ասեմ, որ այս ադրբեջանական օկուպացիան շատ կարճ է տևել, շատ է կարճ տևելու, և ես այդքան էլ մտահոգված չեմ, թե իրենք ինչ են անում, ես մտահոգված եմ, թե ազատագրումից հետո մերոնք ինչ են անելու։ Այ այս է խնդիրը, նորից պահելու ենք մզկիթը, որը եղել է Սուրբ Աստվածածին եկեղեցին, որտեղ 1428 թվականին տեր Մավանելը գրել է իր առաջին ավետարանը։ Հա՞, մեռա դրա մասին խոսելուց մարդիկ ինձ անդած քննադատում են, որ ազգայնականությունը եւ այլն եւ այլն, մինչեւ որ վաղ քրիստոնեական գերեզմանոցը գտնվեց հենց անմիջապես մզկիթի տարածք։ Ես նորից եմ ասում, եթե մզկիթը վերականգնում է որպես պատմամշակութային կառույց, նախ այդ մզկիթը պետք է վերականգնեն, ասենք, եթե մենք ասենք պարսկականը, ապա մենք պետք է բոլոր շինարներ, ինժեներներ հարավիրենք Պարսկաստանից, հայը ընդեղ անելիք չունի, դա ուրիշի Սրբ հավայրը, հայը իրավունք չունի մզկիթի վրա աշխատելու։ Նույնը Ղազանչեսոս եկեղեցու վերանորոգումը իրավունք չունի վերականգնելու մահմեդական կրոնի ներկայացուցիչ, որտեղ ինքը իր պիղծ ձեռքերով կմբռնում է հայկական քրիստոնեական սրբավայրին։ Այս է ամբողջ խնդիրը, որ մենք պետք է այդ ձայնը բարձրացնենք, որ դա կրոնական տեսակետից փաստորեն անթույլատրելի քայլ է։ Եթե ասենք Թուրքիան առել է անպատիժ, հա, ասենք Աղթամարի եկեղեցի վերականգնել և տակը գրել հայկական եկեղեցի, դա չի նշանակում, որ ինքը իրավունք ունի դա անելու։ Սա պարզապես, այսպես ասած, մշակութային մշակույթը, կուլտուրա։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք։